Շնորհակալ եմ, որ ներկա եք, ապրեք, որ ներկա եք։ Ես սպասում եմ ավելի շատ մարդու, ինչն էլ կթելադրեր մեր վաղվա ու մյուս օրվա հավաքները։ Քանակությունից ելնելով, իրականում անհանգիստ սրտացավ ու պայքարի պատրաստ մարդկանց քիչ քանակության պատճառով այսօրվանից մենք կեզրափակենք մեր հանրահավաքները ու կանցնենք ուրիշ հարթակ, որտեղ մենք նորից կհանդիպենք արդեն շատ ավելի արդյունավետ գործողությունների ժամանակ, ամեն ինչի մասին կհայտարարվի, ուղղակի ես ուզում եմ, որ ոնց գիտեք, տենց իմանաք, որ այսօր այն ինչի համար պայքարում էինք հանուն մեզ դեռ, այսօր արդեն պայքարը փոխանցվել է, որ մենք ինչ անում ենք մեր երեխեքի համար։ Ու եթե մենք չկարողանանք պաշտպանել մեր մեջի ամենաթույլերին, ուրեմն մենք իզուր ենք ապրել մեր կյանքը։ Այսուհետ մեր բոլոր գործողությունները, հանդիպումները, հավաքները կանցնեն կամ անհատապես տեղեկացված ձևով, կամ եթե հանրային, ապա լրիվ ուրիշ ֆորմատի մեջ։ Հիմա նախապատրաստվում ենք նրան, որպեսզի այս փողոցային հանդիպումները տեղափոխվեն ուրիշ հարթակ։ Ես ուղղակի կխնդրեմ ձեզ մի բան, ամեն ինչից տեղյակ լինելու համար ուղղակի օնլայն հարթակում հետևեք, ամեն հաջորդ քայլին տեղեկացեք, ու ձեր մասնակցությունը ապահովելու է մեր ուզած արդյունքը։ Այնինչ մենք անում ենք, մենք ծախսում ենք իրականում մեծ էներգիա, իսկ էներգիան երբեք իզուր չի կորում։ Ես այսօր ստեղ գալուց ես կլնեմ անկեղծ, գալուց ես պատկերացնելով այն, ինչ հենց հիմա տեսնում եմ, ընդամենը երևի չգիտեմ քանի հոգի ենք, մի 50, այս ամենը պատկերացնելով արդեն իսկ միտքս ուղղել էի լրիվ ուրիշ հարթակի վրա հանդիպումներ կազմակերպելու, ու շատ շուտով կհայտարարվի, թե ինչ, որտեղ, ոնց պետք է արվի։ Հավատացեք, ոչինչ մեզ չի խանգարի, ոչինչ մեզ չի կանգնեցնի, ու առավել ևս ոչ մի բան մեզ չի ստիպի, որ նույնիսկ մտածենք ինչ-որ հետքայլ դնելու մասին։ Շատերը պայքարում են, կեսից ասում են արեցինք ինչ կարող էինք, ու վսյո, պրծավ էդ պայքարը։ Այն դեպքում, որ նորից եմ ասում, կարայինք անեինք ամեն ինչ իրար հետ, հասնեինք ավելի շատ արդյունքների։ Իսկ մենք չէ, ես կոնկրետ ձեզ ասում եմ, ես բազմիցս էլ ասել եմ, հիմա նորից կրկնեմ, երբեք մենք չենք հիասթափվի ոչ մի բանից։ Միակ բանը, որ կարա հանդիսանա պատճառ դադարեցման պայքարի, հետ միայն մեր ուզածի արդյունքն է, հաղթանակն է, մեր նպատակի իրականացումն է, ուրիշ ոչ մի բան։ Կլնենք 50 հոգով, թե 3, կտևի մի ամիս, թե 5 տարի, մինչև չտեսնենք այն արդյունքը, որը մեզ պետք է, մենք չենք նահանջելու։ Շատ ինֆորմացիա կա, որը կուզենայի ասել, ուղղակի ինֆորմացիան դրդելու է գործողությունների, իսկ գործողության համար մենք շատ քիչ ենք հենց հիմա։ Ես դրա համար ամեն ինչ կթողեմ այլ հարթակներում հանդիպումների ժամանակ։ Ես ուզում եմ մի պարզ բան հայտնեմ ձեզ, ես իմ համար մարդու ազատության ու կամքի սահմանափակումը։ Յուրաքանչյուր գիտակից բժիշկ գիտի, որ ես ոչ մի բանից չի փրկում, չի օգնում։ Պարտադրանքը մարդու ուղեղը ծարաբեռնելու մի ձև է։ Ծարաբեռնված ուղեղով դու երբեք ուշադրություն չես դարձնի, ինչ թուղթ ստորագրվելու ամսի 9-ին,
Ոնց որ արեցին կոնվենցիաները ընդունելու ժամանակ Ստամբուլյան, չգիտեմ ինչյան, եսի մինչեր են ընդունել ու մցրեցին լոկդաուն։ Սաղ կոնվենցիաները արագ-արագ ստորագրեցին ու պրծավ գնաց։ Հիմա փորձում են մեր ուղեղը ուղակի անիմաստ ծանրաբեռնել այս զիբիլով։ Ես ուզում եմ հրապարակայնորեն մի քիչ մեղմ այդ բառը, որ ասեմ հրաժարվել, բայց առհասարակ իմ առօրյայից ուղղակի դեն շպրտել է զիբիլը պարտադրանքը պատվաստվելու, պարտադրանքը դիմակ կրելու, առհասարակ յուրաքանչյուր պարտադրանք կարա մենակ լինի անասունի համար, ոչ մարդու, մարդը բանական էակա, ով ունի ընտրության հնարավորություն, ով ունի մտածելակերպ, ում կարելի առաջարկել ու ինքը ընտրի իրան այդ պետքա թե չէ։ Ես ընտրում եմ, որ ինձ դա պետք չի, պարտադրանքի լեզվով ինձ դա պետք չի։ Կա մենակ մի տարբերակ, բացատրություն, որը կհասկանամ ու ինքս նորից կընտրեմ, ինձ պետք է պատվաստվել կամ դիմակ կրել թե չէ։ Չգիտեմ ինչ ասեմ, ժողովուրդ իրականում այն իրականությունը, որ ունենք, ավելի շատ նման է, ես մի հատ հարց եմ մոտս առաջանում, էլի ամսի մեկից բանի, բացօթյա տեղերում դիմակը պարտադիր, ամսի 31-ին ինչ-որ ինչն է փոխվում մի քանի ժամում, ամսի 31-ին կարակ, մեկից չեք կարա։ Ես որ ասում եմ, ես վիրուսը դաստիրակված է, ինչ-որ պարապացրած է, լավ է, լավ են իրար հետ, ասում եմ ամսի մեկից վրա եմ տալու, ուրեմ պետքը պաշպանենք մեր սիրելի ազգին, ամսի 31-ը ապահով էր։ Որտև վիրուսը վիրուսին չի վերաբերվի, չի կարա վերաբերվի։ Ժողովուրդ, իրականում իմ իմացած վիրուսը արտաքնապես մարդու նման է, այն ինչի մասին խոսում են, ես բազմիցս հաստատել եմ իմ օրինակով, որ նման բան գոյություն չունի։ Մի որոշ ժամանակ առաջ ինքս վատ առողջ էի ու հիմա կանգնած եմ ստեղ, պատճառը գիտեք որն է, որ կանգնած եմ ստեղ, այլ ոչ թե պառկած եմ հիվանդանոցում, որովհետև ի սկզբանե չգնացի հիվանդանոց։ Այն մարդիկ, ովքեր ասում են կորոնա եմ, հարցնում ես ինչ գիտես, ասում են տեստի պատասխանը տվեց։ Բնականաբար եթե տեստ հանձնենք, կորոնա կլինենք, եթե չէ կմնանք ոնց որ միշտ, թոքաբոր, փարբուխ և այլն։ Հիմա ես չդիմեցի բժիշկներին, պարզվեց ուղղակի հարբուխ եմ, մոտս թեյով ամեն ինչ անցավ։ Ես ուրախ եմ, որ մենք լցնելու ենք պետության բյուջեն մեր դիմակ չկրելով, բայց ինձ շատ տխրացնում է այն փաստը, որ իրականում այդ մեզանով լցված բյուջեն չի ծառայելու ոչ բանակի զարգացմանը, ոչ էլ որևիցե հայկական ծրագրի, այդ ուղղակի փաստի արձանագրում էր։ Եկեք չծխենք ու լցնենք պետական բյուջեն, եկեք հաց չուտենք ու լցնենք պետական բյուջեն, որտև երբ որ առանց դիմակ ես ու ծխում ես, պետական բյուջեն չի լցվում, երբ որ առանց դիմակ ես ու հաց ես ուտում, պետական բյուջեն չի լցվում։
Ես չեմ ուզում Հայաստանը լինի պետություն, որ ամեն կերպ ստիպում պարտադրում ու մուրում է 10,000-ական դրամներ իր քաղաքացուց։ Ես նախ ուզում եմ ասեմ այն արտահայտությանը, որ ասում են Հայաստանի քաղաքացին տուգանվելու մատերիալ չի։ Նախ այ Ախր հայազգը բավական մատերիալ չի։ Դուք հասկանում եք, ֆիքսվում են բարի վրա, որ տուգանվելու չի, բայց այն որ մատերիալը հետի ոչինչ։ Ես տենում եմ մարդկանց հերվից մեզ լսող, չգիտեմ պատճառը մոտիկ չգալու, չմոտենալու, չմասնակցելու, բայց սիրելիներս, ուզում եմ իմանաք, որ եթե ուզում եք հասնեք այն նույն բանին, ինչին մենք պետք է լինենք միասնական։ Ոչ դուք, ոչ ես, ոչ մեկ առանձին, միայնակ, ոչ մի բան չի կարա անի։ Միշտ մեր ամենամեծ խնդիրը եղել է այս, որ ցանկացած թեմայի շուրջ խոսալուց ոչ մեկին այդ հետաքրքիր չի, ամեն մեկը իր դարդով, իր առօրյայով, իր գնալիք տեղով, դրա համար այսօր ունենք այն, ինչ ունենք։ Իսկ լսել պետք է, ականջ դնել պետք է, հասկանալ պետք է, թե քո քաղաքացին ինչ ունի ասելու, քո հայրենակիցը ինչ է բարձրաձայնում, ոչ մեկի հետաքրքիր չի։ Բայց երբ օրը գա, իսկ այդ օրը գալու է, որ հենց այս նույն անտարբեր մարդիկ, ում հետաքրքիր չի ինչից ես խոսում, այսօրվա իրանց չլսելու արդյունքում հասած խնդիրների լուծումը նորից փորձելու են գտնեն մեր մեջ, ու նորից ոնց որ միշտ մենք անելու ենք ամեն ինչ, որ նրանց օգնենք։ Մենք այսօր իրականում ունենք շատ լուրջ խնդիրներ, երկրի հետ կապված, երկրի անվտանգության հետ կապված, բանակի հետ կապված, բայց ականատես ենք ելնում ինչ-որ կլոունությունների, ինչ-որ կոմեդիկ սցենարով օրենքների ու չգիտեմ ինչերի, բաց տարածքում պարտադիր դիմակ, հասկանում եք, մարդը, ով ասում էր դիմակը ոչ մի բանից չի փրկում, հետո պարզվեց փրկում է, հետո պարզվեց նորից չի փրկում, ու այսօր այդ նույն մարդը իրան իրավունքը վերապահում խոսա պատվաստվելուց, իսկ ինչ կլնի, եթե մի որոշ ժամանակ անց պարզվի, որ պատվաստանյութը ոչ փրկում էր, ոչ օգնում էր, այլ ընդհակառակը, ինչ վստահությամբ դրանց հանդեպ ես անեմ այն ցուցումները, որոնք իրանք ասում են։ Ես ուզում եմ, որ մինչև դեկտեմբերի 20-ը, ես խնդրում եմ ամսաթվերը հիշեք, ուշադիր լինեք օնլայն հարթակում արվելիք հայտարարություններին, ովքեր չգիտեն լույսի բանակը, ես քանի օրը հանդիպում եմ դրան, որ շատերն են հարցնում, ինչ է լույսի բանակը, ձեզանից շատերին տրվեց այս թերթիկներից կծանոթանաք, բայց ես ուզում եմ շատ կարճ հակիրճ ծանոթացնել լույսի բանակի հետ։ Լույսի բանակը իրենից ներկայացնում է հայրենասեր անհատների կամ խմբերի համագործակցության արդյունքում ձևավորված կազմակերպություն։ Լույսի բանակը մոդեռն աշխարհին համահունչ, վիրտուալ և ռեալ իրականությունների սինխրոն համագործակցության արդյունքում գործող կազմակերպություն է։ Այն ունի միավորված 6+1 հիմնական կենտրոններ տեղաբաշխված բոլոր մայրցամաքներում, Հայաստանի Հանրապետությունում գտնվող գլխավոր գրասենյակը ներառյալ։ Լույսի բանակի գաղափարական հիմքում հայկական միլիտարիզմն է։ Այս գաղափարախոսությունը ծնվել է լույսի բանակի խորհրդի համատեղ քննարկումների արդյունքում։ Հայկական միլիտարիզմը պետության ռազմական պոտենցիալը մեծացնելու քաղաքականություն է։
Հայկական միլիտարիզմի հիմքում դրված է նաև երկիրը զավ թողական պատերազմների նախապատրաստելու պետության հիմքերը եւ աշխարհում երկրի դիրքը ամրապնդելու գաղափարը։ Հայկական միլիտարիզմի գաղափարական հիմքը սկսվում է մեր թվարկությունից առաջ 95-ից 55 թվականներին Տիգրան Մեծի որդեգրած աշխարհակալ քաղաքականությամբ։ Ես ուզում եմ, որ այն մարդիկ, ովքեր երկ մտում են միանալ լույսի բանակին, թե չէ, այսքանը հստակ իմանան։ Եթե համակարծիք եք, ուրեմն մենք իրար հետ ունենք ու դեռ անելու ենք շատ բաներ։ Վիրտուալ և ռեալ սինխրոն համագործակցության արդյունքում կատարվելիք գործողությունը որն է։ Դա մեկ ստեղի, ես խնդրում եմ ոչ մեկ մի շեղվեք ամեն ինչ իրահունով գնումը։ Դա նշանակում է, որ մեր գործողությունների մեջ մտնում են համ այս հավաքները, համ էլ օնլայն հարթակում, վիրտուալ, չգիտեմ, կլնեն WhatsApp խմբերում, Facebook, Instagram, YouTube, բոլոր հարթակներում տեղեկատվական ու ես խնդրում եմ, ժողովուրդ, մնացեք ձեր տեղում, նորմալ է ամեն ինչ։ Ամենավատ բանը հենց հիմա, որ տեղի անունում է տենա, որ մեկը մենք շարունակում ենք մնան նույն քիչ քանակությամբ։ Մի պարզ բան շատերը ուղղակի չեն կարում հասկանան, որ մենակ բազմամարդ լինելու արդյունքում ես հիմա կարայի անեի քայլ, ես չեմ կարող, որտեղ մենք քիչ ենք, ես չգիտեմ ինչ ա պետք ու ոնց ա պետք անել կամ խոսալ կամ ասել, որ այդ ամենը հստակ յուրաքանչյուր մարդ հասկանա ու գիտակցի։ Մենք այսօր ասել ենք նրան, որ 10 մետր են կողմ, եթե ինչ-որ 40 հոգով մեկին ծեծեն, ոչ մեկ չի խառնվի, որտև սաղը սկսել ենք ինչ-որ բաներից վախենալ, բերման ենթարկվելուց, տուգանվելուց, ու սենց վախկոտ լինելով հանդերձ զարմանում ենք ոնց ալնում, որ պարտվում ենք պատերազմ։ Մենք չենք գործում, մենք վախում ենք դաժե միավորվենք, վախում ենք գանք կանգնենք ու մասնակցենք այս ակցիային, վախում ենք դուրս գանք տնից, վախում ենք դիմակ չկրենք, վախում ենք գործից դուրս գանք։ Ես ուզում եմ հասկանամ, կլնի մի օր, որ ինչ-որ մեկի մոտ նոր վախեր չառաջանան, ամեն օր ինչ-որ մի նոր բանից պետք է անպայման վախենան, չհասկանալով, որ այնումից վախում ենք, շամպես դողում է մեզանից յուրաքանչյուրից, ուղղակի օգտվում է այն փաստից, որ մենք ոչ մի կերպ չենք կարող միավորվենք, որ մենք անցնում ենք անտարբեր, որ մենք մեր գործերով ենք, մեր առօրյայով ու առհասարակ ամեն ինչին դառել ենք անմասնակից անտարբեր։ Ես չգիտեմ, հիմա կան ձեր մեջ մարդիկ, ովքեր ապրում են նույնը, ինչ ես, բայց ամեն դեպքում իմ համար ես ահավոր ցավալի իրականություն է, այն ինչ կատարվում է իմ դիմաց, իմ կողքեր ու իմ մեջքի հետևում։ Ես ա միակ պատճառը, որ մենք հանդիպելու ենք նոր հարթակներում, լրիվ ուրիշ ֆորմատի մեջ։ Անձամբ ես խոսում եմ իմ անունից, ոչ թե լույսի բանակի, ոչ թե ազգի, ես հիմա ասում եմ որպես անձ անհատ, մենակ իմ անունից։ Ես այլևս ես ամեն ինչին հանդուրժել ոչ մի կերպով չեմ կարա, ու չկա նենց մի բան, որ սրա դեմը առնելու համար ես պատրաստ չեմ անել։ Եթե կհետևեք նորություններին, եթե կհետևեք այն ամենին, ինչ պետք է արվի, այն ինչ պետք է անենք ու կլնեք համակարծիք, միակ բանը, որ կխնդրեմ ձեր մեջ, կոտրեք այդ վախնա յուրաքանչյուր բանից։
Սերը ու շարը իրար նման են ինչով, երկուսին էլ լարում ես փախնումը, երբ դու ես փախնում լարում են, ինչքան փախնեք շարից, այնքան ինքը ձեզ կլարի։